10 ամիսների ընթացքում ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի անձնակազմի կողմից հայտնաբերվել եւ արձանագրվել է թվով 1130 արձանագրվել է ներողությունում խնդրում 1137 ճանապարհատրանսպորտային պատահար Երևան քաղաքի տարածքում, ինչի արդյունքում զոհվել է 54 եւ 1502 մարդ ստացել է տարբերաշչանի մարմնական վնասվածքներ։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը նվազել է 1-ով, այսինքն անցած տարի մենք ունեցել ենք 55 մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահար։ Վիրավորների քանակը ավելացած է մեզ մոտ, ունի իր օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառները, մենք բոլորս տեղյակ ենք, որ ապագործակալությունների ներդրման գործընթացը սկսելուց հետո ապահովագրական ընկերությունները նաև բժշկական ծախսերն են փոխհատուցում ճանապարհատրանսպորտային պատահարի արդյունքում մարմնական վնասված ստացած քաղաքացիների համար։ Հետևաբար, անկախ մարմնական վնասվածքից քաղաքացու ինքնազգացողության թեթև վատ լինելու պատճառով քաղաքացիները դիմում են բժշկական հաստատություններ կամ ստուգման նպատակով կամ առաջին բուժօգնություն ստանալու և գնում են տուն, այսինքն որևիցե լուրջ պատահար չի լինում, բայց ցանկացած քաղաքացու դիմելը բժշկի օգնությանը մեզ մոտ հաշվառվում է որպես ճանապարհատրանսպորտային պատահարի արդյունքում ստացած մարմնական վնասված, դա հաշվառվում է արդեն մեզ մոտ նստում։ Ուրեմն հաշվետու ժամանակահատվածում ճանապարհային ոստիկանության առաջին գումարտակի անձնակազմի կողմից հայտնաբերվել և արձանագրվել է 86,554 վարչական իրախախտման արձանագրություն, որից 914 վարորդ տրանսպորտային միջոցը վարել է անցթափ վիճակում, 914 վարորդ, բայց նույն ժամանակահատվածում կուզեի ձեզ նաև տեղեկացնել, որ այս տարվա 10 ամիսների ընթացքում Հայաստանի Հանրապետությունը ներկրվել 29,395 տրանսպորտային միջոց, նախորդ տարվա 25,547-ի դիմաց, այսինքն 3,548-ով տրանսպորտային միջոցների քանակը ավելին է նախորդ տարվա համեմատությամբ, և այս տրանսպորտային միջոցները պոտենցիալ ճանապարհատրանսպորտային պատահարի մասնակիցներ են, և ինձ թվում է նաև ճանապարհային ոստիկանության աշխատանքների շնորհիվ կարողացել ենք ունես ստաբիլությունը և ի ուրախություն մեզ նվազում գրանցել նաև մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահարների։ Հաշվետու ժամանակահատվածում ճանապարհային ոստիկանությունը իրականացրել է 30 հատուկ միջոցառումներ կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող տրանսպորտային միջոցների նկատմամբ և ոչ ստաբ վիճակում տրանսպորտային միջոց վարելու համար, և ուժեղացված ծառայությունների արդյունքում մենք կարողացել ենք հայտնաբերել 485 ոչ ստաբ վիճակում տրանսպորտային միջոց վարող վարորդների և արձանագրել, և կանոնավոր ուղևորափոխադրում կատարող համապատասխան կատեգորիա կամ փաստաթուղթ չունեցող 315 ուղևորափոխադրող տրանսպորտային միջոց տեղափոխվել է հատուկ պահպանվող տարածք։ Այսքանը համառոտ ներկայացրեցի մեր կատարած աշխատանքների մասին։